Բարև ձեզ, հայրենակիցներ։ Ես Ալեքսանդր Սահակյանն եմ, Զարկ կուսակցության նախաձեռնող խմբի անդամներից։ Կարծում եմ, քաղաքական դաշտում առկա ճգնաժամը և արժեքային դեգրադացիան ակնհայտ է բոլորիդ համար։ Իսկ լրջության, խոհեմության, իմաստության և համեստության պակասը կամ բացակայությունը առավել քան տեսանելի։ Մենք բնավ չենք ժխտում կամ նսեմացնում այս հատկանիշներով օժտված քաղաքական գործիչների առկայությունը կամ նրանց որոշների դերը։ Չենք ցանկանում պատասխանատուներ կամ մեղավորներ կարգել։ Բայց վստահ ենք, որ հասարակությունը կարիք ունի քաղաքական նոր մտքի և առավել ևս գործի։ Ի վերջո, քաղաքականությունը ոչ միայն անցյալի կամ ներկայի վերաբերյալ գնահատականներ հնչեցնելն է, այլև առկա խնդիրների վերաբերյալ լուծումներ առաջարկելը։ Հասարակության զարգացումը ճիշտ ուղղորդելու համար բարձր արժեքների հաստատումն ու սերմանումը կարևոր պայման է։ Պարկեշտությունը, առաքինությունը, կարգապահությունը և փոխադարձ հարգանքը պետք է լինեն հասարակական փոխհարաբերությունների առանցքում։ Պետք է ձևավորվի այս արժեքները կրող էլիտա, որը սեփական կենսակերպով պետք է օրինակելի լինի հասարակության համար։ Իհարկե, այս թեման շատ ծավալուն է, և ես վստահ եմ, որ մենք ապագայում շատ առիթներ կունենանք դրանց մասին զրուցելու, իսկ մինչ այդ տեսաուղերձներով մենք ձեզ կներկայացնենք մեր տեսակետներն ու մտքերը, որոնք ամրագրվում են Ապագա կուսակցության գաղափարական և ծրագրային դրույթներում։ Հետևեք մեզ, մնացեք բարով և սիրով, մինչ հանդիպում։